լրատվամիջոցների արգելի ներկայացուցիչներ, շնորհակալ ենք, որ հետաքրություն եք շարժել մեր կողմից շրջանառության մեջ դրվելիք նախագծի նկատմամբ։ Ուզում եմ շատ հակիրճ ներկայացնել նախագծի նպատակը, էությունը, և հետո սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Տեսեք, մենք ասում ենք, որ Հայաստանում կա ատելության մթնոլորտ, որ փոխադարձ անհանդուրժողականության մթնոլորտը խորանում է, որ պետք է հարգել քաղաքական պայքարի քաղաքակիրթ մեթոդները, և այս պայմաններում մենք ասում ենք մի բան, բայց իրականություն այլ է։ Տեսեք, այսօր մենք քաղաքական գործիչներս, երբ թե ազգային ժողովի ամբիոնից, թե տարբեր լրատվական կայքերում մեր տված հարցազրույցներից հետո ստիպված ենք լինում, ցավալիա, բայց փաստ, որ ոչ թե մտածենք, թե մեր, ասենք, արտահայտությունները, մեր նախագծերը ինչպիսի մասնագիտական գնահատականի կարժանանան, այլ ստիպված ենք լինում լսել այդ հայհոյանքները, այդ վիրավորական արտահայտությունները անձնական բնույթի, և կառավարության ծրագրում էլ այդ մասին կոնկրետ դրույթ կա, հանրային համերաշխությունը խրախուսելու մասին։ Հիմա մենք այն կարծիքին ենք, որ այդ համերաշխությունը իսկապես սասանում է այս մթնոլորտը, այսինքն այս, որ լրատվական միջոցները ուղղակի չեն պարտականություն չեն համարում իրենց համար ջնջել այդ վիրավորական արտահայտությունները, քաղաքական գործիչների, պետական գործիչների հասցեին, և մենք էլ օբյեկտիվորեն որևէ մեկը հնարավորություն չունի բոլոր վիրավորողների հետևից անհատապես գնալ, որովհետև դրանք կարող են և ապրել Հայաստանում, և չապրել, հետո դու շատ լավ գիտեք, որ առայժմ Հայաստանի Հանրապետության գործող քաղաքացիական դատավարության օրենսդրության համաձայն պատվի և արժանապատվության բարի համբավի պաշտպանության գործերի վարույթը իրականացվում է ընդհանուր կարգով, և ասենք կարող է տարի ու կես, երկու տարի տևի, որ դու ասենք դիմես կոնկրետ քեզ վիրավորողին պատասխանատվության ենթարկելու, այսինքն քո բարի համբավը պաշտպանելու պահանջով դիմես դատարան, մենք նաև հարցում ենք արել դատական դեպարտամենտին, և պատասխանը արդեն ստացվել է, որ մոտավորապես միայն առաջի ացյանի դատարանում պատվի արժանապատվության գործերի պաշտպանության վարույթը տևում է մոտավորապես 278 օր, միջին հաշվարկը։ Պատկերացրեք, եթե արդեն գալիս է վերաքննիչ դատարան վճռաբեկ, արդեն առնվազն մեկ տարին անցնում է։ Հիմա նախ հնարավորություն չունենալով այդ բոլոր անհատական վիրավորողների հետևից գնալու օբյեկտիվ անհնարինության պատճառով, մենք մտածել ենք հետևյալը, որ լրատվական միջոցը, ով որ լրատվական գործունեություն է իրականացնում, ինքը պարտավորություն ունենա իր էջից հեռացնել ոչ թե մասնագիտական գնահատականները, խնդրեմ, թող ասեն, որ ասենք Գևորգ Պետրոսյանը ոչ լիարժեք հիմնավորեց կամ սխալ ներկայացրեց օրենքը, սխալ, բայց ոչ անձնական վիրավորանքներ։ Հիմա մենք սահմանում ենք պարտականություն, առաջին, որ լրատվական միջոցը պարտավորվի օրենքի ուժով, պարտավոր լինի իր էջից հեռացնել վիրավորական արտահայտությունները, հայհոյանք պարունակող արտահայտությունները, և եթե կոնկրետ մենք ժամ ենք գրել, դա կարող ենք քննարկել, ճիշտ է, մենք նախագիծը արդեն պատրաստել ենք, բայց եթե ասենք լինեն խելամետ առաջարկներ, մենք կարող ենք նաև քննարկել, խնդիր չկա, սա վերջնական տեքստ չի։ Այսինքն վերջնական է, եթե դիտողություններ, առաջարկություններ չլինեն, որոնց քննարկման արդյունքում ինչ որ բան փոխվի։ Հիմա եթե 12 ժամվա ընթացքում լրատվական կայքը չի հեռացնում իր էջից այդ հայհոյանքը, լրատվական կայքի նկատմամբ կիրառվի վարչական պատասխանատվություն։ Դա մի անգամայն թույլատրելի է, և տեղավորվում է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի սահմաններում, որովհետև տեսեք, էլեկտրոնային մամուլը տարածումա Facebook-յան էջերում իրար նյութերը, և այդ Facebook-յան էջերում այնտեղ մի հզոր բանակ է գնում, ձեր ասած fake-ը։ Փագեք էջը։ Փագեք, ինչի՞։ Դա մենք չենք կարող, մենք նյութը տեղադրում ենք այդտեղ, ոնց կարող ենք, մենք չենք կարող։ Մեկնաբանությունների դաշտը Facebook-ում չենք կարող։ Չենք կարող, մեկնաբանությունները, մենք օրինակ YouTube-ում փակում ենք, կայքում փակում ենք, բայց տարածվող խմբերում ենք լիազորություններ չունենք փակելու։ Հիմա տեսեք, գնում ենք Ազատություն ռադիոկայան հաղորդման, խնդրում ենք էլ, որ
հայրենակները վերացնեն կամ չգիտեմ փակեն, ոչ մի արդյունք։ Եվ գնում ես դու գնում ես բան ասել ժողովրդին, հետաքրքրող խնդիր կա, մասնագիտական կարծիք ես արտահայտում, եւ դրա դիմաց դու շալակում ես պատճառաբանությունը, ինչի՞ չեն ճնջում։ Ես չեմ կարող ասել։ Հիմա դրա համար հարգելի լրագրողներ, մենք չենք կարող ամեն մի հայհոյողի հետևից գնալ, ոչ մեկս չենք կարող, ոչ ես կարող եմ, ոչ դուք կարող եք։ Եվ դա լրատվական միջոցի խնդիրը պետք է լինել։ Այսինքն ես չէ, դա անհրաժեշտությունը լինելու հավելյալ կապ։ Այսինքն կներեք, իսկ ձեզ պատիվ է բերում, որ ձեր լրատվական կայքում ամենավերջի խայտառակ հայհոյանքները քաղաքացին կարդում է։ Իմ ծնողն է կարդում, ձեր ծնողն է կարդում, ձեր քույրերը, եղբայրները, մեր երեխաները։ Դա ո՞ր լրատվական կայքին է պատիվ բերում, որ ամենավերջին հայհոյանքներով զետեղված լինի իր էջը։ Հիմա արդեն հարգելի լրագրողներ, հիմա գիտեք ինչ, ոնց որ դուք հիմա ինձ ասեք, բայց մի հատ այսպիսի օրինագիծ ներկայացրա, ես ասեմ, գիտեք, այդ օրինագիծը ներկայացնելու համար ինձ լրացուցիչ ժամանակ է պետք։ Ոչ, ամեն մեկս, երբ որ ունենք պարտականություններ, թե կա ցենզուրայի սահման, չէ՞, դու լրատվական միջոցը պետք է հոգ տանի, որպեսզի իր էջում այդ խուլիգանությունները, այլանդակությունները չարտացոլվեն։ Պատգամավորը չի կարող դրան օգնել։ Մենք դրա համար ենք ասում, որևէ անձի հետևից չենք կարող գնալ, եթե դա մի հոգի լինի, երկու հոգի, դուք պատկերացնում եք, հիմա ցանկացած, ես մենակ իմ մասին չեմ ասում, իմ մեր ֆրակցիայի մասին չի խոսքը, ընդհանրապես բոլորին վերաբերում, ինձ համար հավասարապես անընդունելի է, եւ իշխանության հասցեին ուղղվող այդ հայհոյանքները, եւ ընդդիմության հասցեին, այստեղ անձի խնդիր չի լուծվում, հասկանում եք, մենք ի վերջո պետք է քաղաքական պայքարը դարձնենք քաղաքակիրթ, հասկանում եք, սա քաղաքական այլախոհությունը խեղդելու միջոց է, տեխնոլոգիայի ընտրված, որ ես, մյուսս, հենց որ փորձենք հանկարծ հանդգնել, այսպես ասած, հակառակվել, ասենք, իշխանության կարծիքին կամ որևէ մի պետական պաշտոնյայի կարծիքին, մենք վախենանք, ասենք, վայ, գործ չունենք, կարծիք հայտնենք, հեսա 200 հոգի մեզ հայհոյելու է։ Մենք սրանով կներեք, շատ ներողություն եմ խնդրում, նաև անգործ կթողենք այդ կեղծ, այդ ֆեյքերի բանակը, որը մեր երկրին ընդհանրապես չի նպաստում, նպաստումը միայն բացասական իմաստով, այսինքն այդ ատելության մտնոլորտը խորացնելուն, դուք պատկերացնում եք, ասենք, եթե ես իմանամ կոնկրետ ով է ինձ հայհոյողը, ես հաստատ գնալու եմ նրա հետևից, որովհետև իմ էությունը այդպեսին, ես չեմ ասելու, վայ, ես քաղաքական գործի չեմ, ոչինչ, որ ինձ հայհոյում է, դուք հասկանում եք, դա պոտենցիալ հանցագործությունների աղբյուր է, դրա համար պետք է դա վերացնել, իսկ դրա միջոցը, մեխանիզմը սա է, լրատվական կայք, հիմա ես եկա ձեր մոտ, ասենք Armdale-ի, հա դուք ասացիք, հիմա ես հարցազրույց եմ տվել, իրեկունը նայում եմ, հարյուրավոր հայհոյան, դե բնական է, դրանք ուղղորդված են, որովհետև երբ որ ես դուրս եմ գալիս հասարակության մեջ շրջելու, ինձ ոչ մեկ չի գալիս հայհոյի մասին, ինքեր, ես ինչ ասեցիր, ինքեր, պարոն Պետրոսյան կամ չգիտեմ, վերջ, դրանք ուղղորդված մի բանակ է, քաղաքական այլախոհությունը խեղդելու հատուկ ծրագրով գործող բանակ է։ Հիմա ձեր դերը հետևյալն է լրատվական միջոցներին։ Ինձ պետք է ոչ գովան, ոչ էլ պետք է հայհոյեն, կամ էջը փակեք, կամ էլ թող հաստիկ ավելացվի, դա ձեր խնդիրն է, լրատվական միջոցների խնդիրն է, ժողովուրդ ջան։ Հիմա ես մի բան առաջարկեմ, ասացեցին, ես խնդրի երկու կողմից եմ նա, ոնեկ ես առաջնեմ հարցազրույցի, մամուլի այդ սուրճավորտմանը, ես սարսափել եմ իսկապես քաղաքական գործիչների տեղը, երբ ես դնեմ, սարսափել եմ, որտեղ Facebook-ում հայհոյանքներ, վիրավորանքներ, ամեցներ, որը կարդում են իմ երեխաները, իմ ամուսին, իմ մայրը, հայրը կարդում են, վատանում են, ասում են, ինչ են գրում։ Դա հաճեր։ Դիմեցի խմբագրության, YouTube-ի հարցը հեշտը փակում է։ Facebook-ի կոմենտների տակ ջնջեցին 10, 20, 30 հատ ջնջեցին, նորից նույն տարապը։ Առավոտյան հայրս բացել եւ ասում է, տես ինչեր են գրում, ոնց չմտնեմ ես սրանց պատասխանեմ եւ այլն։ Չեք հավանում, փաստապես դաշտում վիճեք եւ այլն եւ այլն։ Ես մի կողմից ես հասկանում, մյուս կողմից իրավական հարթությունում ետ ունի նախադեպային որոշում, որով լրատվամիջոցը պատասխանատու է իր դաշտում։ Այո, մենք այդ մեր հիմնավորման մեջ նշել ենք, հղում արել ենք այդ որոշմանը։ Որոշումը ցանկացած քաղաքական գործիչ կարող է վերցնել, մտնել դատարան եւ լրատվամիջոցին հաղթել։ Բայց կներեք, էլի դուք պատկերացնում եք, մենք մեր բանուգործը թողած։ Ես հասկանում եմ։ Էդի դա նաեւ կներեք։ Կներեք, մի բան ասեմ, ես ձեզ կլսեմ, այդ նշանակում է, պատգամավորը իր բանուգործը թողած ամբողջ օրը տինգնի դատարաններում, ինչի համար, բայց եթե կարելի է հստակ խնդիրը կարգավորել, լրատվական կայքը, եթե իսկապես ինքը շահագրգռված չի,
որ իր էջում նման հայոյանքներ տեղ գտնեն, նման վիրավորանքներ, ինքը հեռացնում է կամ փակում է էջը, վերջ։ YouTube-ի դեպքում հեշտ է հարցելու։ Այո։ Facebook-ում եւ մյուս բոլոր սոցցանցերում, որտեղ մեր լրատվամիջոցներ մենք ինքներս տարածում ենք, շատ ավելի բարդ է։ Ես ես վստահեցնում եմ, որ անգամ մեկ հաստիկ ավելացնելով, իսկ այդ մեկ հաստիկը շատ լրատվամիջոցների համար մեծ ֆինանսական բեռ է ներկայացնում, անգամ մեկ հաստիկ ավելացնելով չի կարող ամբողջ հոսքը մեկնաբանությունների կարգավորել։ Այսինքն հնարավոր չի, որ փակել այդ էջը։ Ո՞նց հնարավոր չի։ Ես հիմա հասարակ միաբան ասեմ, ես ինքս վերցնում եմ X լրատվամիջոցի նյութը շատ ինձ համար հետաքրքիր է, իսկում եմ իմ Facebook-յան էլ։ Բայց այդ լրատվամիջոցի, ասենք, պատասխանատուն հո չգիտի, որ այդ նյութի image-ում է, ու այդ image-ում գնում է տարբեր մեկնաբանություններ, դա կարող է ասենք տվյալ ասենք բնականաբար այդտեղ սանկցիա կիրառվելու է այն լրատվամիջոցի նկատմամբ, որ ինքը իր էջում պահելա, դուք էլ այդ էջից վերցրել եք։ Չէ, բայց տեսեք, YouTube-ի բաց կոմենտը գրել են նորից ստացվում է այդ կոմենտները։ Այսինքն, երբ որ այդ նյութը հրապարակվել է տվյալ կայքում, վերջացել է հրապարակումից, անցել է 24 ժամ եւ հավել, օրինակ մեր գործընկերը վերցրել, կիսվել է ու սկսում է նորից իրեն մոտ։ Ուրեմն թող ինքը ջնջի։ Ես հիմա մի բան ասեմ, ես չեմ կարող այդ բանը Մարտ Պետրոսյան։ Չէ, անհատ մարդ չի։ Չեմ պատկերացնում, ես որպես լրատվամիջոցի ղեկավար, ես հասարակ միան բանը ասեմ։ Ես հետևում եմ մեր լրատվամիջոցի Facebook-յան էջերը, դույս Facebook-յան պաշտոնական էջերը։ Այո, շատ դեպքերում այն նախկին իշխանությունների ժամանակ, որ հայոյում էին, թաղում էին, չգիտեմ ինչեր էին անում, ես իրոք կարդում էի, դա աբսուրդ է, ես բավականին հայոյանքներ հեռացնում էի, բայց դա անկեղծ եմ ասում, հնարավոր չի, դուք չեք պատկերացնում, հսկական ռեսուրս է ծախսվում եւ մեծ բանակը աշխատում դրա վրա, ասենք եթե ես ունենամ 5 աշխատող, այդ 5 աշխատողը միևնույնն է չի կարողանալու վերահսկի, տարբեր խմբեր կա, այդ խումբը կիսվում է, հարմարավոր արդեն կոմենտները գնում են։ Լավ, դուք հնարավորություն չունեք ձեր էջը փակել, որ կոմենտ չլինի։ Փակում ենք մեր պաշտոնական։ Վերջ, դուք եթե փակում եք, այդ պատասխանատվությունը էլ ձեզ չի վերաբերում։ Չէ, փակել եմ, բայց հետո կիսվում են, գնում։ Չէ, դա արդեն ձեր մեղքի մեջ չի ընդգրկվում։ Բայց եթե դա է, ես խոսքը վերաբերում է նրան, որ դուք ձեր էջում, ասենք, հրաապարակում ունեցա ես, հիմա տակը ծավալվում են ինչ որ մարդիկ։ Խոսքը վերաբերում է ձեր էջում դուք փակելուն կամ հեռացնելուն։ Մեր էջում մենք փակում ենք, բայց այդ նյութը եթե կիսվում է, այո, կիսվել է, ով որ կիսել է այդ նյութը, կիսելուց հետո են դնում իր էջի վրա, նա է պատասխանատվություն կրում, դուք չեք կրում։